հարությունը Թամարա Գառնիկի։ Հարազատ քույրն եմ, հա։ Հովանեսի մտադրությունների մասին, քայլերի մասին, ընտանիքը որքանով է տեղյակ եղել, հենց սկզբից եւ առհասարակ։ Ընտանիքից մենակ ես եմ տեղյակ եղել, ու ինքը եկել է, ես եմ Հայաստանում եղել, մնացածը մեր ընտանիքի անդամները Ռուսաստանի Դաշնությունում են։ Դե բնականաբար այնտեղից ապրիլի 2-ին Վայնասունը դրել է, գնում եմ դիրքեր ու եկավ ապրիլի 8-ին գնացինք, ինքը փնտրում էր Մոնթեի ընկերներին, ինքը չէր ուզում միանգամից դիրքեր գար, որովհետև հասկանում էր, որ ինչ-որ խորքային ավելի հարցեր կան առաջնային լուծելու, դիրքերը միշտ էլ կան, տարիներով դիրքերը կան, բայց խորքային հարցեր կան, որ պետք է լուծվեր։ Ինքը դա շատ քաջ գիտակցում էր, ինչ որ մաներ գալիս էն էլ գտավ Մոնթեի ամենամոտ ընկերներին, ու այդպես։ Այսինքն դու տեղյակ ես եղել, որ ՊՊՑ դուն պետք է մտնային գրավ։ Իհարկե ոչ, էդ էլ իրանց մարտական գաղտնիքներ։ Իսկ երբ արդեն տեղեկացրաք, ինչպես եք վերաբերում ձեր Դե բնականաբար ես քույրն եմ, ձեռերս դողալով եմ ստորագրել, բայց դե ինչ արած, ոչինչ, մենք երկուսս էլ կդիմանանք, երկուսս էլ ուժեղ ենք, ինքը անգամ ցույց չի տվել, որ ցավեր ունի, երբ որ մտել են իր ամոթ։ Առողջական միջակից տեղյակ եք, հաստատանում չեն ասում։ Ոչինչ, առողջական քիչ շատ անեղվում ոտից, սկզբից շատ ահավոր ցավեր ուներ, սոսկալի ցավեր ուներ, ասենք գիշերը շիշ էր շպրտում ժամերը, որ գային գոնե մի երկու ժամ հետո նոր գալիս էին, դեղ էին բերում, մի խոսքով էլ շատ սոսկալի էր վիճակը սկզբից իրա։ Տենց։ Իսկ այնտեղ ինչով է զբաղվում, ասում եք Ռուսաստանից չէ՞ եթե։ Այո, արտագնա աշխատանքներ ընդամենը, ինչ որ բոլոր հայերս խոպան։ Ձեր ամբողջ ընտանիքն է այնտեղ։ Մամաս ու քույրիկս, հա։ Ինչպես վերաբերվեցին, հա։ Մաման ու քույրիկը դե ինչ որ իմացան, ինձից իմացան, ու բնականաբար պիտի լավ դրամադրվեին ու պարտությամբ տանեին։ Ինչ որ բոլորը, մենք բոլորս էլ մեկն ենք, չէ՞ ուզում արդարությունը, դե հո չի մեռնի այդ անտեր մնացածը։ Հա, ինքը երբ որ հելել է ավտոից վազել է, իրա ոտը շատ ուժեղ վնասել է, համ հետ է ծալվել, համ առաջ, այդ կարգի վնասված այլ է իրա ձունգը, ու հիմա այդ ծնկի վիրահատությունն են սպասում իրանք, որ հետքան հետաձգում են, ինչ որ պետք ամսի 20-ին նոր վիրահատը։ Չէ, դեպքի վերաբերյալը տենց մանրամասներ չգիտեմ, մենակ գիտեմ, որ շատ սոսկալի ցավերի միջով անցել ինքը, երբ որ հասել է, բազել է, իրան օգնել են, տարել են ներս։ Դե որպես քույր, ոչ ներսում եւ պայմանի, հա, պատկացում եք, դուք ինչ հանգուցալություն եք պատկերացնում, երբ որ քանով արդարացան ձեր սպասելիքները։ Ես համարյա սենց մի բան էլ պատկերացնում էի, որ պետք է իրոք, պետք է ժողովրդին վզում, ու ընդվզում է եղավ, իրանք երբեք իրանց հայի վրա ձեռք չեն բարձրացնի։ Ես իմ աղբոր հետ կապ եմ ունեցել, առաջի օրվանից է կապ եմ ունեցել, ինքը զանգել է ժամը 6-ին, ասել է, որ գրավել ենք, մենք մերն արեցինք, հիմա էլ դուք ձերն արեք, այսինքն հավաքներ, ցույցեր, մի խոսքով։ Ինչպես չէ, բոլորին էլ ճանաչել, Պավլիկին, Արամին, մենք բոլորի հետ էլ շատ հարաբերությունների մեջ ենք։ Հա։ Թե որ եկել է Ռուսաստանից, նոր է եղել, այսինքն ապրիլ։ Հա, ապրիլ ամսից շատ մոտ հարաբերությունների մեջ ենք եղել իրանց ընտանիքներով ու մեր ընտանիքով։ Հա, մի հատ էլ մեծ քույր ունեմ, ինքը Ռուսաստանի Դաշնությունում է, ես այդտեղ երեխաներիս հետ եմ։ Թամարա։ Իսկ հայրենասիրական այդ դասընթացները դեռ փոքրուց իր մոտ նկատվում է, թե ժամանակ։ Հա, դեռ փոքրուց իր հայոց լեզվի գրականության դասատուն եւ առաջի անգամ Թերելյանի անունն է տվել հայ վրեժառուի, ինքը այդ վաղթվանից դարձել է հայրենասեր։ Մասնագիտությամբ։ Ինք
ինքը ավարտել է ծրագրավորողի բաժինը ավարտել, տենց մեկ ամսյա ուսուցանել է ինչ-որ կամպյուտրային բաժին, բայց տենց առանձնապես տենց չուներ մասնագիտություն։ Ինչ աշխատանք ասես, որ չի արել։ Իսկ փաստաբանի միջոցով որևէ այսպես մեսիջ, հորդոր, ընտանիքին ձեզ, մարդկանց, փոխանցել եք կարող եք հիմա նշել։ Հա, երբ որ ինձ զանգում են շատ տարբեր մարդիկ ու ասում են ինչով կարող ենք օգնել, ձեր ինչ դրամով, չգիտեմ ինչով, չգիտեմ գնանք տեսակցության, մենք տանենք հանձնուկը, ես ասում եմ չէ, մենակ ձեր պայքարով, դուք, ես չեմ ընդունի ոչ մեկից օգնություն, որովհետև ես գիտեմ իրանք էլ են նույն հայ ու նույն Հայաստանում են ապրում, այդ ինչի պիտի իրանք մի լավ վիճակի լինեն, որ մի հատ էլ ինձ օգնեն, ես չեմ ընդունի ոչ մեկից, մենակ ասել եմ ձեր պայքարով։ Հովանեսն է, Հովանեսն է հորդորել, որ մենակ ձեր պայքարով, ուրիշ ոչ մի բանով։ Շնորհակալ եմ։